Ֆլորիդայի իհան ծովամրրիկը ԱՄՆ-ում երբևէ գրանցված ամենաուժեղ փոթորիկներից մեկը դարձավ։ Մոտ 2.5 միլիոն մարդ տարհանման հրաման է ստացել։ Որպես 4-րդ կատեգորիայի փոթորիկ, Յանը առաջացրեց կայուն քամիներ դեպի հյուսիս, ժամում 240 կիլոմետր արագությամբ։ Դրան հետևեց ջրհեղեղը և Ֆլորիդայի ավելի քան 2 միլիոն տներ և ձեռնարկություններ հոսանքազրկվեցին։ Ֆլորիդայի հանրապետական նահանգապետը հայտարարել է, որ փոթորիկի ուժգնությունը որոշ շրջաններում հավանաբար բարձրացել է 3.5 մետրից։ Նախագահ Ջո Բայդենը դիմել է արտակարգ իրավիճակների կառավարման դաշնային գործակալության շտաբին։ Սա կարող է լինել Ֆլորիդայի պատմության ամենամահաբեր փոթորիկը։ Թվերը դեռևս պարզ չեն, բայց մենք լսում ենք վաղ տեղեկություններ այն մասին, որ կարող են լինել զգալի մարդկային կորուստներ։ Դաշնային և տեղական փրկարարական ջանքերը շարունակվում են, բայց Բայդենի վարչակազմն ասում է, որ դեռ վաղ է մահացածների թիվը հաշվել փոթորկի անկանխատեսելիության պատճառով։ This is going to be a long road to recovery and there are a lot of people. Սա վերականգնողական երկար ճանապարհ է լինելու, բայց մենք դեռ գտնվում ենք ակտիվ որոնողափրկարարական փուլում, փորձելով համոզվել, որ հաշվառում ենք փոթորկի հասցրած վնասը անցնելով յուրաքանչյուր տան միջով։ Ֆլորիդայի հանրապետական օրենսդիրները, որոնք հաճախ հանրային հակասություններ ունեն Բայդենի վարչակազմի հետ, գոհ են թե դաշնային, թե տեղական որոնողափրկարարական գործողություններից։ Դաշնային արձագանքը առաջին իսկ օրվանից շատ դրական է եղել, ինչպես միշտ եղել է, և մենք երախտապարտ ենք դրա համար։ Այս փոթորկից առաջ Ֆիոնա փոթորիկներ, որը վերջերս բռնկվել էր ԱՄՆ-ի Պուերտո Ռիկո տարածքում, նախագահ Բայդենը և առաջին տիկինը այս շաբաթ կայցելեն երկու տարածքներ։